Հայ 21 ՍՊՀ-ն հիմնադրվել է 21 թվականին, գործարանը Fine Oil ապրանքանիշով է հանդես գալիս, բացվել է 22 թվականին։ Որպեսզի գայինք վերջնական այդ մտահաղացմանը, որ Հայաստանի Հանրապետությունը պիտի ունենա յուղերի արտադրություն, շեշտեմ, որ սա առաջին եւ միակ գործարանն է։ Բավականին երկար ճանապարհ ենք անցել եւ ցավոք սրտի պատերազմը եկավ ամրապնդելու մեր այդ մոտեցումը, որ միանշանակ մենք կարիք ունենք ռազմավարական նշանակության ուղղություններում լինել անկախ։ 22 թվականի փետրվարին կառավարության որոշմամբ ընդգրկվեցինք Ալյանս ազատ տնտեսական գոտում որպես շարչային եւ արդյունաբերական յուղեր արտադրող գործարան։ Այսօր մեր ապրանքանիշը գրանցված է Ամերիկյան նավթային ինստիտուտում, API հավաստում ունենք, ունենք ACCI, որը Եվրոպայի ավտոարտադրողների ասոցիացիայի լիիրավ անդամ ենք եւ իրենց սերտիֆիկացիան ունենք։ Այդ երկուսը յուղերի ինդուստրիայում ամենաբարձր սերտիֆիկատներն են եւ որակավորումն է, որ հնարավոր է ունենալ, եւ ի պատիվ մեզ մեր երկիրը բավականին բարձր հորիզոնականներում այդ կայքերում գրանցված է եւ ունի այդ որակավորումը, ինչպես նաեւ ունենք ISO 9001 որակի կառավարման սերտիֆիկատը, Volvo, Renault, Mack, Kamaz ավտոարտադրողների կողմից հատուկ թույլտվություն, թեպետ այդ կայքերում եւ սերտիֆիկացիաներ ունենալով արդեն իսկ բոլոր մեքենաների համար էր թույլատրելի, բայց քանի որ մենք լեռնային երկիր ենք եւ մեծ տեխնիկաները եւ մեքենաները շատ ավելի ակտուալ են, առանձին ստացանք այդ ավտոարտադրողներից նաեւ թույլտվություն, եւ մեքենավարողները հաստատ կարող են գնահատել այդ ցուցանիշները, հիմա ինչ կհնչեցնեմ։ Եվրո 4 եւ Եվրո 5 շարժիչներով մեքենաների համար 35,000 եւ 50,000 կիլոմետրը մեկ նոր կարող են փոխել յուղը, դա բավականին բարձր ցուցանիշներ են։ Ինչպես նաեւ մեր պրոյեկտը արժանացել է լավագույն ներդրումային պրոյեկտ էկոնոմիկայի նախարարության կողմից վարկանիշ մրցանակաբաշխության ժամանակ, ունենք մի քանի միջազգային սերտիֆիկատներ, մրցանակներ, նաև ունենք բավականին հաջողված գործարքներ թե Հայաստանի Հանրապետությունում, թե Հայաստանից դուրս։ Այսօր մենք սպասարկում ենք Հայաստանի ատոմային կայանը, իրանց տուրբինները, որովհետև մենք միայն շարժիչի յուղեր չի որ արտադրում ենք, նաև արտադրում ենք արդյունաբերական, կոմպրեսորային, տուրբինային, տրանսֆորմատորային, ինդուստրիալ, հիդրավլիկ եւ շատ ուժային կառույցներ, դատախազություն, ԱԱԾ, ոստիկանություն, պաշտպանության նախարարություն արդեն իսկ 2-3 տարի է աշխատում են մեր յուղերով, եւ կարելի է ասել, այո, այն նպատակը, ինչ որ մեր առաջ դրված ա եղել, ունենանք բավականին ազատականացված արտադրություն Հայաստանում, դա ստացվել է։